որի երեկո եթերում արդ փոկուսն է։ Նոեմբերի 25-ին กافեսչյան արվեստի կենտրոնի ցուցասրահ 1 եւ արտիվ սրահներում բացվեց Կարեն Петроսյանց՝ գիզբ, վերջ, գիզբ ցուցահանդեսը, որը գործելու է մինչ մարտի 12-ը։ Կանադա բնակ արվեստագետ Կարեն Петроսյանն իր արվեստում արդեն մի քանի տասնամյակ ուսումնասիրում է մարտու եւ բնության հարաբերությունները կենսաբանական, ֆիլիսոփայական, դիեզերական եւ մետաֆիզիկական հարցություններում։ Այսօր արտֆոկուսում են Մոնրեալում բնակվող ճանաչված նկարիչ եւ քանդակագործ Կարեն Պետրոսյանը եւ Գաֆեսչյան Արเวստի կենտրոնի ցուցադրությունների գծով զությադ տնորեն այս ցուցադրության համադրող արվեստաբան Արմեն Եսայանցը։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ողջույն։ Բարի երեկո։ Ա պարոն Պետրոսյան, ինչպես արդեն նշեցի, ձեր ստեղծագործության կենտրոնական թեման այդ մարդ բնություն դիսկուրսն է, առհասարակ մարդ բնությունը հարաբերությունը եւ այս ցուցադրությունը բացառություն չէ ըստեղության գլխավոր գաղափարը կրկին նույնն է։ Ինչո՞ւ ձեզ դրթեց առհասարակ մտորելու այդ թեմայի շուրջ հաշվի առնելով որ այսօր միշարք մարդիկ հանգիստ կամ գուցե անհանգիստ հետևում են մեր շուրջ տեղ ունեցող այդ բնության հետ կապված արհասարակ ոչնչացմանը եւ նաեւ չնայել դիտակցում որ հաճախ հենց իրենք են այդ բնության մասը եւ ոչնչացնելով բնությանը մարտնասես ինքն իրենը ոչնչացնում ինչը ձեզ դիտպեց որպես արվեստագետ խոսելու այդ մասին էկոլոգիկ հասարակական խնդիրներ ունայինք դե արվեստագետը ինչպես որ ազատի զերջ է այդ ամեն ինչից փորձում են գտնել պատասխանները իսկ պատասխանները նկարել չի կամ քանդակորցի համար միակ ձեռը արդա այտելու դա արվածն է արվածի միջոցով տարիներ ի վեր ինձ համար հուզի ճնտիր է այդ հիմնական այս հարաբերությունները որի վրա Դարձ դեսերոգություն սկսեց հուզել արևմուտք տեղափոխվելուց հետո ավելի շատ թե այստեղ էլ Ձեր առողջության կենտրոնը մեր այդ թեման Երևի չը, երևի այլ հաշվով, ոչ թե երևի այստեղ նույնպես, ու ակի ֆանտիր այն ե, որ շրջագ, եմ, է որ արդեն իսկ շրջական միջավայրը ձևավորում է արվեստագետի արորյան եւ իր իր ազդեցություն ունի իր ստեղծագործության վրա այսինքն աշխարգերական աշար, դիքը ըստ իս շատ մեծ նշանակություն ունի ստեղծագործելու համար։ Միայն այդ, այդ առումով կարող եմ ասել, որ մի տեղը փոխելով միուսին բացառված չէ եւ կարծում որ ապատիտը որ այդ ազդեցությունը կլինի նաեւ առօրյա վրա։ Արմեն առաջինը ուզում եմ շնորհավորել դեզ իրապես այդպես շատ հաջողված համادرուական աշխատանքի կապակցությամբ եւ երկրորդը հարցնել ինչու սկիզբ վերջ սկիզբ վերնագիրը երկար մտածել են վերնագրի շուրջ, բայց այս պարզ բանաձևը կտանգ վերնագրի համար, որտեղ ամեն պարզ բանի մեջ երևի այդ խորքային ինչ որ իմաստը կա, եւ սա հենց ինստումեն Կարենի բնության հետ հարաբերության արվեստային ընկալման լավագույն արտացոլումն է, որովհետեւ անգամ իր քանդակներում, իր տարբեր շրջանի ստեղծագործություններում կարելի է տեսնել այս շրջապտույտային սոված հայեցակարգը ընդհանրապես, որովհետեւ բնությունն ի՞նչ է, մի շրջապտույտի մեջ է, այսինքն միշտ առընթեր այդ սկիզ վերջից վերջ այդ սկիզ, վեր, սկիզ կա, ընթացքը, ինչպես եղանակներն են փոխվում, ինչպես մի բան մահանալով ուրիշ բան դրանից ծնվում է, նույն ձևի մարդը ապրում է եւ ունի սկիզ, վերջ եւ այդ այդ վերջը ինչ որ բանի սկիզ է կրկին դառնում, նույնիսկ ասած մի քիչ լիդիկական զեղում, ասենք, Վիլյամ Սարոյանին մի շատ լավ պիես ունի Jim Dendy-ը կոչում, եւ այնտեղ այդպեսի արտահայտություն կա, այնտեղ երկու հերոս են, մեկը մյուսին ասում է, աշխարի վերջն է, ես դու գախտնիկներ ես վաճառում, ես մարդը գախտնիկ է վաճառում, այդ հերոսներից մեկը ասում է, սխալվում ես ամեն անգամ, երբ մտածում ես վերջն է, նշանակում է սկիզբն է, ու իրապես այդպես է, եւ ոչ միայն արվեստի մեջ, այլ ընդհանրապես կյանքում, եւ կարելի է մոտ ես տեսնելով այդ գաղափարը, որ նույն կեր կունենք թե գեղարվեստական աշխատանք, թե գրաֆիկական, թե ե հա՛ գեղաներական, թե գրաֆիկական, թե քանդակային իր աշխատանքներում կարելի է տեսնել այդ շրջապտույտի գաղափարը։ Միշտ ու միշտ կա այդ մարդը, այդ հերոսը կամ այն դեպքում ինքը ճամփորդում է այդ բոլոր աշխատանքներին, ելի վերադառնում է ինչ-որ կետի, ընդထադում, տեսնում է այդ գաղափարը, ընդថា այդ շրջա, շրջանը, որի մեջ նա գտնվում է, եւ այս բիբլիական դարտի շրջանըս յուր նույնիսկ այդ հայտնի արտահայտության նման ինչ-որ մի բան կա, որ ընդထադ վերադառնում էս նույն կետին, հողեր հող դարձավ եւ այլն եւ այլ։ Դրա համար տես տարբեր բաների մասին խոսեցի բայց բոլորի կիզակետում ամեն դեպքում այդ նույն գաղափարն է որ սկիզբը վերջը վերջը սկիզբ մը դրա համար մենք ավելի այսպես դրական իմաստով նույնիսկ անվանեցինք սկիզբ վերջ սկիզբ թե չէ կարող ենք անվանել վերջ սկիզբ վերջ բայց մենք որոշեցինք ավելի օպտիմիստ լինել այսինքն ամեն դեպքում ցանկացած վերջ ինչ որ բան է սկիզբ է Այսինքն մենք ամեն դեպքում այդ դրական նոտայով որոշեցինք ամփոփել թե վերնագիրը սկիզբն ու վերջը ամեն դեպքում սկզբ bőվեն։ Իմ անունով որ <դդդ> այսօր իրականում էս պետք <սկզբով> է դա <դդդ> հարհասարակական <այդ, դդդ> <ու, դդդ> այս օրերին։ Գուցե ավելին պետք է սկիզբ, վերջ, սկիզբը կարող է շատ լայն իմաստով։ Այո։ Մարտկության այն դարաշրջանը, որի մեջ մենք հիմա գտնվում ենք, ինչպես ենք այ մենք հարաբերվում բնության հետ, դա ինչ հարաբերություն է։ Ամեն դեպքում մենք ենք բնությանը հարմարվում, թե հարմարեցնում ենք, փորձում ենք ինքն այն բնությունը, որը գոյություն ունի մոլի մեջ, մենք ապրում ենք դրան, զուգահեռ ստեղծում ենք արհեստական ինչ-որ բնություն, արհեստական միջավայր, որը կրկին այդ ավելի լայն բնության մասը դառնում, որտեղ բնությունը ոչ միայն այդ բնական աշխարհն է, այլև շատ մեծ իմաստով, եթե ավելի լայն նայեք փիլիսոփայականը, ամբողջ տիեզերքը դա ինչ-որ բնական մեր միջավայրի մի մասն է։ Մենք հենց այդ բնության մեջ էլ ապրում ենք ու դա հենց ինչպես տեսնում ենք կարենի արվեստի մեջ գլխավոր թեման լինելով տարբեր ձևերով, տարբեր ֆորմաներով, տարբեր ոճային կլինի, տեխնիկական կլինի մտածումներով արտահայտվել է միշտ։ Նկարահանման գալիս մտածում է որ վերջին թերևս տասնամյակում առհասարակ համادرողի դերը Հայաստանում այդպես ավելի է սկսել կարևորվել, ինչ ծվում է 10 10-ից 10 ավելի տարի առաջ, իրավիճակը մի փոքր այլ էր։ Եվ այս տեսանկյունից հետաքրքիր է այս ցուցադրությունը։ Ամեն դեպքում համադրողական է, այսինքն կնկատեմ համադրողն է, ա, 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 առաջինը առաջարկն է եկել արդյոք համադրողից թե նախաձեռնողը դուք եք եղել, այսինքն համադրողական նախագիծ է թե արvestaget-ից եկող եւ նաեւ հետաքրքիր է այս արագայում համադրողը եղել է ինչ որ կոնցեպտի ցուցանձի կոնցեպտի թելադրող, թե ամեն դեպքում ավելի շատ բահապանի դեր է այսպես ասած ստանձնել ձեր արվեստի բահապանի։ Գիտեք ինչպես, ըստ անթերմպես արվեստագետը ընկղմում է իր ներաշխարի մեջ եւ հետո արտահայտեցողությունն առաջանում, բայց շատ-շատ կարեւոր է թե ինչպես կարող է ը մեկը տեսնել եւ դա հատկապես դա ներկայացնել։ Որեմ ես առումով ասեմ, որ ինձ համար շատ մեծ բախտավորություններ արմենիայտ աշխատելը եւ մենք ողակի կես բարից ամեն ինչ հասկանում ենք եւ նաեւ շատ կարեւոր է որ մենք ընդհանուր հետաքրություններ ունենք եւ ես շատ եմ գնահատում դա։ Եվ կարող եմ ասել որ այո ծոցադրության ճիշտ է որ ստեղծագործությունները նաև վերջին շրջանի հիմնականում նաև կան հին գործերել որոնք որ նախքան ասենք Հայաստանի ճանրությունը բայց մեր խոսակցության ընթացքում ես տեսնում եմ որ ինքը նույնիսկ իմ հին աշխատանքներն է տեսնում եւ ես բոլորը կարողանալ իմի վերել եւ ներկայացնել գտնում որ շատ շատ կարեւոր է համադրողի դերը ընդհանրապես ծոցադրություններում այսինքն որ փորձում շատ ավելի բարձր ասելու օրինակներ կա, որ շրջանակով դու կարող ես սփանես արվեստի գործը կամ հակառակը։ Եվ նույնը համադրողի դերը ցուցադրության առումով, թե որքանով համադրողը կներկայացնի, ինչ ճեվով կարող է ներկայացնի, ըստիս անհամեստություն չլինի ասելու, ես կարծում եմ, որ հաջողված է ու հույսունեմ, որ կգնա թույն նույն ճեվով որը պեսի ձեր concept-ը ավելի ամբողջական դարձնեք, եղել են առաջարկներ, պարոն Петроսյանին նոր ղորձեր ստեղծելու։ Իրականում շատ էսպես օրգանիկ համագործակցություն է եղել, շատ ներդաշնակ եւ այս ցուցադրության ղորձերը մի մասը հատուկ ստեղծվել է հենց ցուցադրության համար, բայց այնպես չէր առաջարկը իմ կողմից ա եղել, այսինքն ես նաեւ մի շատ զգուշավոր եմ արվեստագետի տարածք մտնելու տեսանկյունից, այսինքն՝ տարբեր մոտեցումներ կան համադրողները ինչպես են աշխատում արվեստագետների հետ։ Իմ դեպքում ես ամեն դեպքում ստեղծագործողին այդ առումով շատ ա, ազատ եմ թողում, այսինքն ինքն է հեղինակ ամեն դեպքում ես ընդհանրին ընդամենը հոգտանող մեկն եմ թարգմանչական տեսանկրից ասենք թե ինչպես ես կարող եմ դա թարգմանել աիցելուի համար որտեղ այստեղ նաև ինստիտուցիոնալ դերն է կարևոր այստեղ ինքն ասեմ այն իմ անձնական մտածումը չէլ กาเฟսչյան արվեստի կենտրոնի ինստիտուցիոնալ մտածումն է թե ես ինչեմ արդյունքում փորձում մենք որպես ց որպես հիմնադիրան որպես արվեստային ինստիտուտ ի՞նչ ենք փորձում մեր աիցելուին ցույց տալու ի՞նչն է մեզ համար կարևոր այս պարագայում ինչի մենք վայենք մենք փորձում շեշտ դնել եւ ես այդտեղից եմ փորձում նաեւ հիմք վերցնել որովհետեւ ես եթե իմ անձնական ինչ որ նախասիրություններից ելնեմ դա կարող է լրի ուրիշ բան լինել բայց ես նաեւ պետք է հաշվի առնեմ որ ես աշխատում եմ ինչ որ ինստիտուտIAM եւ պետք է նաեւ ելնեմ այդ կառույցի առաքելությունից, որոշակի նպատակներից ինչ դեր ենք մենք խաղում հայկական իրականության մեջ, համաշխարհային իրականության մեջ եւ դրանից ամյլնում եւ այս առումով շատ ներդաշնակ համագործակցություն եղավ, այսինքն այս, այս աշխատանքները նույնիսկ որ հատուկ ստեղծվել են ծուսածրության համար, դրանք եղել են հենց անձամբ արվեստագետի նախաձեռնությամբ, ինքա հասկացել եմ ինքն ինչ ուղղությամբ ենք ուզում գնալ, մեր խոսակցությունների արդյունքում ստեղծվել են աշխատանքներ, որոնք շատ լավ համահույզ ձևով ինտեգրվել են այն ընդհանուր ալ փարի մեջ, որ ես եմ դրել, ու այդ առումով էլ երևի սկիզբ է եղավ, երբ ես տեսա այդ մեծ երեք աշխատանքները, արմատներ շարքը, որ հիմա ցուցադրում են ցուցահսրահ 1-ում, եւ զուտ վիզուալ արմով շատ པարզ, ես դրան անmiչապես հենց անmiչապես երբ տեսել եմ այդ աշխատանքնեմ, ասել եմ, որ սրանք պետք է ցուցադրվեն առաջին հարկում հիշում եք այդ խոսակցությունը ես հասցի սա առաջին հարկի համար է ես արդեն դա պատկերացնում եմ դա ոնց է աշխատելու առաջին հարկում ոնց է, է ուղորթելու մարդկանց իսկ այն կապ է լինելու որովհետեւ այդ աշխատանքների մեջ մարդ բնություն հարաբերությունները հասցված է այսպես ինչ-որպես որոշակի որոշ апофеոզի այսինքն գագատնակետը երբ մարդն ու բնությունը կարելի ասել լրիվ ընկղմված միահյուսված են եւ դա քես հուշում է ինչի մասին կարող է լինել ասես քան սկիզբ վերսկիզբը հենց այդ գործերի մեջ կարելի է տեսնել եւ արմատները այդ նույնիս վերնագիրը շատ լայն իմաստ ունի ասկան այդ մարտը ինչ արմատներ ունի ինքնարտպես որտեղից է գալիս թե բնության բուն արմատները որ այդտեղ պատկերված են այդ ծաղիկները որ կրկին շատ հետարձով հղում է արում սրանում պատկերված այլ աշխատանքները որ եթե աշադիր այցելուն կարող է նկատել, որ գից կա որոշակի այդ ցաղիկները, այդ ակակաչները, որ տեսնում ես այդ աշխատանքնեմ, հետո այլ ձևերով, այլ ֆորմաներով էլի կարող ես հետևել ողջ ծուցածրության մեջ։ Ə, Այս առումով ոնց որ դա հուշեց, որ օքեյ, մենք սրա վրա ենք կենտրոնանում, սա կլինի առաջին սրահում եւ արդեն դրանից ելնելով մենք սկսեցինք ընտրություն կատարել, թե որ աշխատանքները, թե նոր թե հին կարող են ցուցադրվել արտիվ սրาว արդեն մեր հիմնական ցուցարարության մասը։ Ինչ հաղորդագրություն է մەس փոխանցում ցուցասրահի այդպես մեջտեղում այդ պարկած գլուխը, որը ըստ էության այսպես դպարտուտն է, որ գագատնակետն է ցուցարհասարակցության հندեսի ամենակարևոր օբյեկտն է։ Շատ դեպքերում դու կարող ես այդ ստեղծագործական մեջ տեսնել բաներ, որ նույնիսկ ինք հարվեստագետը չի դրել ի սկզբանե չի մտածել դրա մասին, բայց այցելուն կարող է տեսնել։ ա, Ես շատ դեպքում նաև խուսափում եմ ուղորթելուց։ Կարող եմ ես մի գաղափար տեսնեմ դրա մեջ, հա, ասենք թե ես տեսնում <coughs> եմ այդ ամպը, որ հավաքված <coughs> է այդ այս գլխի վրա, թեթևության այդ սիմվոլը, որ լռիվ, չգիտեմ, այդ կերպարը այդ մարդկային այդ գլուխը կարծես լռիվ ինչ-որ ու դիստական գագատնակետի է հասել մեդիտատիվ լրիվ հանգստությանը կարծես հանգստացել է լրիվ բարձրի համար հա ուրիշի համար դա կարա լրիվ որ չգիտեմ կարող ենք խորանալ բուդիստական կանոնի մեջ, թե ինչպես են בודהային պատկերը օրինակի համար, ու այդ, այդ գլուխները կան նաև եւ կարող ենք այսպես խոսանալ ռիվմի ուրիշ ուղղությամբ գնալ, բայց մարդ օրինակի համար ով ճունի մշակութային այդ կապիտալը եւ կարող է այդ զուգահեռները չտեսնել, իր համար սա պարզապես կարող է ինչ-որ մարդ մարդ ու կերパールն ինք կարող է իրեն տեսնել դրա մեջ, կարող է ուրիշ մեկին տեսնել, կարող է պարզապես զուտ գերագիտական առումով իր համար շատ հետաքրքիր լինա այս մարդ ու կերպը, որ գլխին պարզապես ամպ է անկարծ օմպերի մեջ կարծես պատورված լինի ես իմ առաջին վիզուալ նույնիստ նարատիվը լրիվտանում է չգիտեմ ֆանտաստիկայի ժանր, ասենք թե Ջեյմս Քեմրոնի Prometheus ֆիլմը կա, որի մեջ այդ հսկայական գլուխն է Alien, այդ շարքի, իհարկե, ոնց որ այդ ֆիլմերից մեկն է ու ասենք այդ այդ զուգահեռը կարող եմ ես տեսնել վիզուալ անմիջապես, բայց հետո ես ինձ դրանից կտրում եմ եւ փորձում եմ а մակուրի դեն դիտարկել եթե ես չտեսնեմ այդ զուգահեռները եթե ես փորձեմ ինձ ազատագրել այդ զուգակցումներից կամ որտեւ մարդուն այդպես հեշտ է ինք դու ուզում ես ցանոթ բան գտնես ու այդպես ինչ-որ բան բացահայտես իսկ վերջին անգամ երբ է հայաստանյան որևէ պատգարասրա կամ թանգարան օրինակ ձեռք բերել այս ձեր աշխատանքներից գիտեմ ժամանակակից հարավստի թանգարանում են ցուցադրվում ձեր աշխատանքներից մի քանիսը նման դեպքեր ելել են եւ առհասարակ հետաքրքրություն կա գալիս է համապատասխան բաժինների պատասխանատուները հա այդ պատկերասրահներում գողորապես թանգարաներում մասնակցում են ցուցահանդեսների, հետեվում են պրոցեսների։ այս նայք ցուցադրություններ ունեցել եմ, եթե Եթե ճիշտ ասեմ, սա 5-րդ իմ անձնական ծուսադրությունն է Հայաստանում։ Այո։ Հիմա արդեն այս վերջին ծուսադրությունը, որ հավանաբար օրինակ է նրան, որ հետաքրություն, հետաքրությունը եղել է եւ իրագործել են ֆանգարանների կողմից, ասենք, ունացել են ծուսադրության ժամանակից արվեստի ֆանգարանը։ Ինչ վերաբերում է գնումների առումով, opatkerasav shat vaguts mund yerevi 20 tari arach unem mek hat gorts patkerasavum azgayin patkerasavum ev naev naev jamanakits harvestit hangaranum ait ait kan ayskin dranits en kom yes chkinem orish Hayakanum bart e petakan hangaraneri hamar ayskin espes ձերբերել աշխատանքն աշատ դեպքում դրանք նվիրաբերություններ են իհարկե որոշակի բյուջե եթե չեմ ցամ ունենում են դե ինձ համար դժվար է խոսել այդպես պետական թողանում չեմ աշխատում մեր մասնավոր հիմնադրամը ու մենք աշխատանքներ չենք ձերբերում մենք զուտ ծածրում ենք եւ բայց ընդհանրապես հա բարթ է ասենք մեր մոտ երբ խոսում ենք օրինակ շատ լավ օրինակ берած որ երբեմն մասնավորներն են առնում, գնում, ձեռք բերում եւ նվիրաբերում են թանգարանին։ Այո։ Մեզmost այդ մշակույթի ցավոք սրտի չկա, այսինքն դա Ա, ամեն դեպքում հաստատ մասնավոր սեկտորում մեզmost կան մարդիկ, ովքեր կարող են իրենց թույլ տալ ձեռք բերել հավեստի գործեր եւ եստական մեքենաս լինել։ Այո, եւ մեքենաս լինել եւ իրենց անունը անհասնել ինչու՞ չէ, այսինքն բայց այդ մտածողությունը ցավոք սրտի մեզmost դեր զարգացած չի, հուսով եմ ժամանակի ընթացքում կլինի նման, այսպես ասած, հասարակական պատասխանատվության նաև մոդելը կլինի մեծահարուստների կամ մասնավոր սեկտորի մենք, որ ամեն դեպքում մեծ գումար ունենալը նաև որոշակի պատասխանատվության հանրության առջև այդ փոշակութային առումով դրսում այդ տրադիցիան կա երբեմն որոշակի էթիկական խնդիրներ են առաջանում դառնձին խոսալու թեման այթե խոսում են կարևմտի մասին բայց մեծմոտ նույնիսկ միչև դրան հասնել ինչ որ պարզ մակարդակում դեռ չկա այդ մտածողությունը երբ պետք է կարելի է ձերք բերել ինչ որ աշխատանքներ որոշակի hasvat good դեպքեր լինում են ես կգիտեմ մատենադարանի համար Օיնակ Ջանիբեկյանը որ աշխատանքներ ազերբայանյանը, այո, այո, եւ ներեցի մատենադարանը, այո, բայց դա եզակի դեպքեր են։ Այսինքն, շուտս tradition, որ այդպես լինի, ցավոք սրտի չկա, հուսով եմ ժամանակի ընթացքում կլինի, եթե Միշակ Մարտին պարբերաբար դա անեն մյուսների համար օրինակ էլի դա լինի։ Նաև հանրության կողմից արժանանացուց է գնահատականի, ճիշտ գնահատականի։ Նաև եթե կարող եմ մի փոքր բան ավելացնեմ, կարծեմ որ հրահախուսելի պետք է լինի որ քարոզարանության կողմից որոշ օրենքներ կա որ պիտի հրահախուսվի այս մեր հիմա քնարկել եք թեմայի մասին։ Այո, մեքենաացությունը ծեր է, ասում եմ, որ կան հնարավորություններ, օրենքներ կան, որոնք որ մեծ հնարավորություն են դարձրել։ Եվ անկեղծ ասած արևմուտքի մի մեծ մաս գնումների նվերատույտներ ի միայն այդ պատճառով է։ Այո։ Այդտեղ էլ է պետք չէ, էլի։ Այո, այ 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 լավ մակուր նպատակներով է դառնում կան հարկային որոշակի ամենից այնպես այսինքն ստացում ունենք փորձահումեն բոլորը այսինքն եւ լավ է թանգարանների համար եւ լավ է արվեստագետների համար եւ լավ է մեկնաբանության համար հասարակության համար ընդհանրապես այո եւ այո ես անպայման ուզում եմ որ մենք հասցնենք խոսել նաեւ ձեր քանդակների մասին եւ հիշեցնենք մեր հերոստատի տողին որ քաղաքի կենտրոնում տեղադրված են ձեր մի քանի հրաշալի քանդակներ հա այդ առագաստ սրճարանի տարածքում ձեր ծառերն <hans> են նաև կրկին հարագից տարածքում այդ ծառը շորջված ծառը որի մեջ մարտն է եւ ինձ հետաքրքում է ո՞ս ձեզ ինչպեսին է մեր հասարակության եւ ձեր քանդակների կոմունիկացիան ինչպես կգնահատեք որակը այդ կոմունիկացիայի ակա ակա ի՞նչ դեմնույնսքին չի ասեմ ընդհանրապես Հայաստանում հատկապես Երևանում ամեն մեկ քանդակ նույնիսկ նախքան դրվելը արդեն կարծիքները պատրաստ էին միշտ ամիջացվում էր լավ թե ված համենը դպս 2011 թվականից ի վեր մի միայն մոտ ցանոթ եւ քանի մի քանի պատահական անձերից կարող էի եւ լսել եմ բայց դարանակ լրություն կայտ արումը հույս ունեմ, այսինքն դրությունը ավելի լավ նշան է, սա գոցը, այո։ Դու հայաստանում եթե քանդակի մասին չան լրում, հիմնականում վատաբանում են, եթե լրում են։ Հա։ Շատ շատ բարդ հարց է, նաև քանդակների թե ինչ տեսակ քանդակներ են տեղադրվում, որի շուրջ է երկար խոսակցությունը, որ Պետք է որ համապատասխան քաղաքային միջավայրի քանդակներ լինի, որ դժվարաբար շատ դեպքում խեղաթյուրված են։ Այո, քանդակը տեղադրելիս անգամ նախորդ չի որոշվում՝ թե ո՞րն է որոշվում, վայրը, որտեղ պիտի լինի քանդակը, այսինքն քանդակը հաջորդ պատահ կոն վայրում հայտնվում եւ արտարապետական մոտեցում ցած հարցակ չի։ Այո, չկա այդ քանդակի եւ չարտարապետության ժամանակին դա շատ կարեւոր մաս է, այսինքն կարճ արտարապետ եւ քանդագործ նրանք համագործակցում էին միասին որոշում էին մի խոսքով դա մի հավանձին մեծ այու, այու, հիմա էլ կան կարծես բայց այնպես պատահություն որ շատ դեպքերում <y> <y> ես ապանում եմ խոսել նաև գուցե հաճելի այսպես թեման չէ, բայց ամեն դեպքում նայev անդրադառնանք Ձեր քանդակների եւ Ձեր քանդակները բնականաբար բացառություն չեն վանդալիզմի դեպքերի, նայev վերջերս กافեսչյան արվեստի կենտրոնի քանդակների վրա և, դեպք եղավ, հա երբ յուղ էին լցրել նման մի բաներ եղել։ Դրանք իրականում այսպես հազվագյուտ ինչ-որ բաներ են, ասինքն հատուկ անդրադառնալու կարիք ես պարագայում չկա, բայց շատ դեպքերում անդրադառնալու կարիք կա այն տեսանկյունից, թե երբեմն հանրության տեսանկյունից շատ լսում ես երբեմն փնովում են այդ խստությունը, որ քանդակների պարտեզում գաֆիչյան հավեստի կենտրոնի, շատերը չգիտեն ինչ գնով են այդ քանդակները պահպանվում այն վիճակում, որ կան, որովհետեւ ամեն դեպքում որոշակի կրթական բացեր կան լայն իմաստով հանունության մեջ եւ զուտ վարվեցողության խնդիրներ կան, թե ինչպես պետք է վարվել մշակութային հաստատությունում, ինչպես քեզ պետք է դրսեւորես որպես քաղաքացի, ինչպեսի վերաբերում պետք ունենաս քանդակների նկատմամբ ընդհանրապես եւ նույն կարենի աշխատանք հետեւերցենք հետև այդ ծառիջ ուղերի մեջ տեղադրված քանդակը, որը շրջա պատված էր թրչուններով, այդ թրչուններից որևէ մեկը մնացել է։ Չէ, 16 ծրցունից բրոնզի դերությամ ոչ մեկը չկան։ ոչ մեկը չկա։ Այսինքն շատ դեպքերում դա կարող է ունենալ կոնկրետ, այսինքն ֆինանսական նպատակ, դե տանում են զուլում են վաճառում բронզը, վերջ, չա։ Շատ դեպքերում անհասկանալի նպատակ, օրինակ ինչպես մեր դեպքում, որ որոշ քանդակների վրա ինչ-որ յուղային արել եւ դա փար փարկաստոմ ենք շուտ նկատել են եւ այդ հարցը հեշտությամբ լուծվել է, բայց դա ավելի ցգոն է մեզ դառնում եւ մեր խստությունն էլ ավելի է արթարացում ցավոք սրտի, այսինքան մեր քանդակն էի պարտեզում եղած, որովհետեւ շատերին թվում է որ այսպես քանդակները որ խաղակում կան, դրանք խաղահրապարակներ են օրինակի համար, այդ որ բարձանալը քանդակի վրա, քանդակի հետինչ ասես անելը, դա դա շատ շատ դեպքերում ես սիրում եմ երբ օրինակ են վերում արևուտքը, դրսումը տենց բան չկա, դրսում գիտեք ինչեր են անում, բայց այնպես Մնայավ այն մտայնությունը, որ եթե քանդակը դրված է բաց երկնքի տակ, տակ, ապա այն այն աստիճանի արժեքավոր չէ, ինչպես օրինակ ցուցասրահում։ Մարդկանց մոտ այդպեսի նաև զգացողություն է։ Դա ասում, դա զուտ լայնի իմաստով կրթական բացեր են, կրթական բացեր են եւ մշակույթի դիտมุมը ընդհանուր որոշակի քաղաքականության բացակայության խնդիր է ինչ թվում է քան այս բոլոր հարցերը ինչ մասով մենք խոսեցինք, թե այդ մեքենասացության հարցը, թե հանրության վարوڑեցողությունը, մշակութային օբյեկտների նկատմամբ եւ այլն եւ այլն, այլ. այդ բոլորը էլի գալիս է որոշակի քրթական բացերի ցավոք սրտի, որ մ, ես միշտ, այսպես լավատես եմ հուսովվում ինչ որ մի Բյդ. պահի մենք այդ parzaguin schéma անցած կլենենք էլի ամփոփելով հա մեր այսօրվա զրույցը կարծոյուն եմ որ իրապես այս թემაն շատ արդիական է մենք առհասարակ մարդկությունն այսօր պայքարում է ինքն իր հետ եւ շատ կարեւոր է որเปզի լինեն արվեստագետներ ովքեր կողքից այդպես հայացք կնետեն այդ տերյ ունեցող իրադարձություններին եւ գուցե հուշեն մեզ հուշեն մարդկությանը որ պետք է ավելի ուրախալի լինել թե բնության թե նաև միմյանց նկատմամբ։ Շնորհակալ եմ որ եկաք։ Շնորհակալություն հրավերելու համար։ Չեզոք չորա շահել կարևոր հետաքրքիր ցուցահանդես ճարժը բաց թողնել արտահայտությունները parzapes գնաց է գաֆեսջյան արվեստի կենտրոն ցուցադրությունը կգործի մինչ մարտի 12-ը այսօրվա համար այսքան հաղորդման ավարտին դիտեք անցնող շաբաթը ունեցած մշակութային իրադարձությունները համառոտ ներկայացնող տեսանյութը ցտեսություն Հայաստանի հանդիսատեսը օրերս հնարավորություն ունեցավ ունկնդրելու իտալացի կոմպոզիտոր Ջակոմո Պուչինի հանրահայտ Տոսկա օպերայի համերգային կատարումը։ Պուչինիի գլուխգործոցը ներկայացրին աշխարհահռչակ սոprano Հիլբա Գերսմավան եւ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ղեկավար վստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչանի ղեկավարությամբ։ Տոսկայում Հիլբա Գերսմավայի, Флоเรีย Տոսկայի խաղանկերներն են միջազգային ճանաչում ունեցող տենոր Արսեն Սողոմոնյանը, բարիտոն Վլադիսլավ Սուլիմսկին։ Օպերայի համերգային կատարմանը մասնակցել են Հայաստանի ազգային ակադեմիական եւ Զայնի պահպանման վոկալ երգչախմբային մասնագիտական դպրոցի երգչախմբերը։ Մեսրոպ Մաշտոցյան Վան մատենադարանի նախաձեռնությամբ հրատարակվել է Ներսես Շնորհալու մատենագիրք հայոց 22-րդ դարը։ Հրատարակությունը նվիրված է միջնադարի մեծ մտածող, բանաստեղծ Աստվածաբան Սուրբ Գրային Շնորհալու մահվան 850-րդ տարելիցին։ Գատորն ընդգրկում է Շնորհալու արձակ գործերը, թղթերը, Սուրբ գրային մեկնությունները, ինչպես նաև նրա խմբագրած Տարգմանությունները Շնորհալու Մահվան 850-րդ տարելիցն ընդգրկվել է նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի հրճակավոր մարտկանց եւ կարևոր իրադարձությունների 2022-2023 թվականների օրաացույցում։ Հովարինա Սերգեյ Փարաջանովի ծննդյան օրն է, ավանդույթի համաձայն ծննդյան օրը Փարաջանովի Թանգարանի անցնակազմը իցելում է Կոմիտասյան Վան Պանթեոն հարգանքի տուրք մատուցելու նրա հիշատակին։ Նանդյան օրվա ռիթով Թังգարանում հավաքվել էին Փարաջանովի ինկերները նրա արվեստի սիրահարները։ Այս տարի Թังգարանի հավաքածուն հարստացել է նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի ստեղծագործությամբ եւ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի Փարաջանովին նվիրված ստեղծագործության պարտիտուրով։ Սերգեյ Փարաջանովը համաշխարհային կինոյի պատմության մեջ իր անկրկնելի ճարագիրն է թողել։ Նրա գործերից հետո փոխվել են կինոարվեստի մասին ընդունված պատկերացումները։ Արամ Խաչատրյան հայր գասրահում Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի օրնությամբ տղի է ունեցել հայոց սուրբ ծնունդ հոգևոր դասական համերգ ծրագրում հնչել են հայ հոգևոր երգեր, նվագախմբի նվագակցությամբ, ինչպես նաև Սուրբ Ծննդյան ավանդական երգեր, աշխարհահռչակ դասականների Մոցարտի, Հանդելի, Ադամսի, Շտրաուսի, Չայկովսկու այլնի ստեղծագործություններ։ Համերգը ղեկավարել է դիրիժոր Վահագան Պապյանը։ Ներկայացել է Ազգային ակադեմիական երգչախումբը, մեներկերով հանդես են եկել ճանաչված եւ սիրված օպերային երգիչներ հրականության եւ արվեստի հանգարանում տեղի է ունեցել Դավիթ Ադամյանի Ինչու է լուսինը փոփոխվում հեքիաթի շնորհանդեսը։ Հեքիաթը մի պատարիկ է Կիլիկիայի Բեհեսնի ամրոց քաղաքի ժогоրդական բանահյուսությունից այն մեզ է հասել հայոց ցեղասպանությունից մազապուրց այգրող քաղաքական հասարակական գործիչ Դավիթ Ադամյանի շնորհիվ։ Հեղինակն այն կես տարի առաջ անգլերեն հրատարակել է։ Գրքի հրատարակման աշխատանքները ներկայացրել է գրքի հայերեն թարգմանության հեղինակ գրականության արվեստի հանգարանի մարքեթինգային ծրագրերի պատասխանատու հասմիկ հախվերձյանը Մշակութային տարբեր հաստատություններ այսօրերին ներկայացնում են 2022 թվականի ցարգբերումներն ու անդրադառնում են 2023-ի անելիկներին։ Հայաստանի Պատմության Թանգարանից օրինակ նշում են, որ անցած տարի հավաքածուները հավալել են ավելի քան 6000 նմուշով։ Իրականացվել է 50-ից ավելի մշակութային միջոցառում։ Դասախոսություն դիտաժողով է անցկացվել Նվիրված Սյունիկի եւ Արցախի Ազատագրական պայքարի 300-ամյակին։ Հնագույն մարթու հետքերով քարի դար ցուցած այս բացմանը տրվել է մշտական ցուցադրության վերաբացման մեքնարկը։ Տարվա ընթացքում կազմակերպվել է ավելի քան 10 ժամանակավոր ցուցադրություն Հայաստանում եւ երկրի սահմաններից դուրս։ Կամերային թատրոնը համարում է, որ 2022-ը իր համար բթղաբեր տարի է եղել։ Նշվել է հաստատության 50-երորդ օբելյանը, թատրոնը 3 պրեմիերա է ներկայացրել։ Արտավածդի 4 մրցանակի է արժանացել։ Խաղացել են շուրջ 200 ներկայացում հյուրախաղերով ամտես են եկել Հայաստանի մարզերում։